իհեվ այսպես ուշադրություն ձեզ ներկայցնում ենք սենսացիոն տեսանյութեր, որի մասին բոլորը պետք է իմանան։ Փայլա Կուրուսյանը Facebook-յան իր էջում գրել է. ճանաչելով կամ հերակա տեղեկացված լինելով որոշտը հաս եւ քարակուսի ուղղով ճահաս, քաղաքագետ բանսարկունեվի երբեք չեմ ուզեցել անրադառնալ նրանց ախմախություններին։ ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետը մինչ օրս 25+ տարի Դե ֆակտո սեփականաշնորված է Գագիկ Ղազինյանի ворթին Արտուր Ղազինյանը դեմքի լուրջ արտահայտությամբ հայտարարում է, թե գավյալ տարածքների ականապատված ղախտնի քարտեզները չտային ապա ժամանակը շահեցինք եւ Քոչարյանի ղեկավարությամբ այդ տարածքները հետ կբերեինք որից հետո Ադրբեջանի դպարտադր էին ճանաչել Ղարաբաղի անկախություն սա երևի քոչի պայմանն է Օվլավ Սուտասի իր ահաբեկչական ցանցի կեսը կտանրան կամ նրա անհետեդ հայտարարությունը այն մասին, թե իբր վարչապետը Ադրբեջանի հետ պայմանավորվել էր, որ նրանց 300 ասկերներ խախտեն Սյունիքի և Սև լճի տարածքը, որเปզի ռուսները սադրեին։ Սա Եվրոս վարչապետի դեմ ուղված յեղկելի ստոր եւ անհիմն մեղադրանք է։ Հիմա Ղարաբաղյան կլանին ու ցակումով Բաքվախարը իրենց սովետ ստարեիշի անդամներին այդ ձեր էշ հալով ու մեկ հիմարի տեղ դնում։ Այ Բաքվի լրփը, ասելով թե իբր Հայաստանը Ղարաբաղը հանձնել է Ադրբեջանին, դո այ անարակներ, ինչ է մոռացել եք հայաստանցիներին, ինչ սիրող ձեր սովետ ստարեիշի խորթի կարկառուն անդամ Սադրիջ ուդավադիր զորի բալայանի 110 մետրանոս նամակը ուղված պուտինին այն մասին որ նա ղար տեր կանգներ ձեր եւ իրիսկ Ղարաբաղին լավ իմանալով որ առանց պատերազմի ռուսը չեր կարող մտնել Ղարաբաղ եւ հետեւանքը եղավ այն որ մեր անմեղ հերոսների զինվորների արյան գնով ձեր ուզածը կատարվեց բայհիմա ի՞նչ գրող ու ցավեք ուզում թիվ 1 ամբաստանյալի կառավարման տարիներից է կզարանցում երբ նրա միակ հիմնական ձերբերումը թանած միլիարդներն էին իսկ այդ ձերբերումներից էր հայաստանի ոչինչ չտվող ծիծաղերի ու նվաստացուցիչ կիլիկիա արագաստանավի արշավախմբի ղեկավար զորի բալայանի շուրջ երկրյա նավագնացության վայելքները որի համար աշադիվ ժողովուրդ թիվ 1 ամբաստանյալ կոչը Աննակազմի 5 անդամներին )"><par> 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 )"><par Փաշինյանի հետ հանդիպմանը Պուտինը շնորհավորել է նրան ընդդrunությունների արդյունքների կապակցությամբ։ Գարցում եմ, դա կարևոր է բոլորի առաջին հերթին Հայաստանի հայ ժողովրդի համար, նկատի ունենալով այն, որ նման դժվար ծուր հարցերը կարելի է լուծել միայն արդյունավետ աշխատանքի հնարավորության դեպքում։ Միջի համալ ամենակարևորը ժողովրդի վստահություն ունենալն է։ Այն դու ունեք։ Դա ցույց տվեցին ընդդrunությունների արդյունքները, ինչը շատ կարևոր է։ Իրականում դա ամենագլխավորն է։ Երկրի համար նման դժվարին պահերին դա ամենակարևոր պայմանն է հետագա զարգացման, ասել է Պուտինը, հավերելով, որ այն դժվար ու սուր հարցերը մեր որոշումների կարիք ունեն։ Դժվար ու սուր հարցերը Կրեմլի տեսակետից Լավրովի պլանի աննալված կիրառումն է Հայաստանի ազնատման երկրի հարավը օտարելու Ռուսական ռազմական ներկայացան ճակատային գիծը կամ ռուս-թուրքական նոր սահմանը խոզնավար սոտկ գծով հաստատելու ուղությամբ։ Այս աշխատանքները ընթացき մեջ են։ Մոսկվան դրան քրճակել է իր առաջնահերթությունները եւ փորձում է Հայաստանից կորզել դեմարկացիոն եւ խաղաղության պայմանագրեր Բաքվի հետ, իսկ ծրագրերը լեգիտիմացնելու համար։ Հայաստանի համար դժվար ու սուր հարցերը, անվտանգություն, Բաքվի ներխուժումներ, գերիներ, Արցախի կարգավիճակ եւ այլն մոսկվային են ենթարկվում։ Եվ այս մասին Ռուսաստանի Դաշնության առաջին դեմքերը մեկ անգամ չէ որ հայտարարել են։ Ավելին, դրանց լրացուցիչ ճնշման լծակ են մոսկվայի ու Բաքվի ձեռքին Հայաստանին այդ պայմանագրերը պարտադրելու համար։ Պուտինը իր խոսքում լիովին ցավել է ռուսական ծրագրերի փակեցերը եւ այստեղ բանալի բառը զարգացումն է Հայաստանի հետագա զարգացումը Արցախի խաղաղության պայմանագրի դիմաց որի համար Փաշինյանը ստացել է ժողովրդի վստահությունը Մոսկովյան այդ առաջարկ թեզը հատկապես հանդիպման նախորդին ակտիվ Շուրջը նա Ռումեին, ռուսական ZLM-ները եւ Բաքվի գլխավոր օֆիցիոզը, որը վաղուց վերացվել է Հայաստանի ուղությամբ Կրեմլի մշակումների տիրաժավորման հարթակի։ Այս կարոշությունը կառավարվում է մեկ կենտրոնից եւ դա արդեն չի ելթացվում։ Հասկանալի է, որ խաղաղության հաստատումը ու ապա շրջապակումը ընդհանորեն բարերեն։ Ավելի ճիշտ, դրանք առաջարկում է իրա գործել Մոսկվայի ու Բաքվի պայմաններով որը բացառում է հայաստանի ովеве զարգացում, քենսական տարածքներից, ինքնիշխանությունից եւ անվտանգության ռեսուրսներից զուրկ երկիրը չի կարող զարգանալ։ Ինչ որոշումներ են կայացրել Պուտինը ու Փաշինյանը։ Ինչ է մտածի Իրաներ ընդդrun արձունքը վիճարկող Քոչարյան, Սարգսյան ընդդիմությունը, որին Կրեմլը ցանկանում է տեսնել բավական նվաստդերում։ Հայաստանի հարաբերության նոր խորհթանում։ Ինչի է պատրաստ հանրության զգալի masse վորը չի քվյարկել մոսկովյան ծրագրերի օկտին։ Պուտինին քիչ ժամանակ է մնացել, եւ նա ձգտում է մինչ այդ թակել Կովկասյան ճակատը։ Իրավիճակը բարդ է, բայց եւ ոչ անհուսալի։ Ավելին, դիմադրության մեծացող հնարավորություններով։ Խնդիրը այն է, որ հայկական քաղաքական դասը ընդտունակ չէ իրավիճակի համարժեք անցալումների եւ գոնե 1 քայլ այն կողմ ծրագրելուն։ Սուր եւ դժվար հարցերը կարող են վերաբերել, ինչպես ռուս-թուրքական ծրագրերին հնազանդվելուն։ Այնտեղ էլ դրանք լեյովին մերժելուն, որի համար կա ժողովրդի վստահությունը։ Խորհրդարան անցած ուժերը ուղիղ եւ հավասար պատասխանատվություն են կրում սողացող գործընթացի համար։ Ազգային օրա կարքը սկսում է ձևավորվել։ 2020-ի պատերազմը ցույց տվեց հայկական պետականության հիմքերի փխրունությունը։ 100 տարի հայաստանի ամբողջականությունը կառուցված է 3 երերուն կետերի վրա։ 1921-ի ռուս-թուրքական պայմանագրեր, 1921-ի ՌԿԿ Կովկասյան բյուրոյի որոշում եւ 2020-ից 2021, -2021 թվականների ռուս-թուրքական երա կողմփաթետ։ Հայաստանը համառորեն չի բարձրացնում այս պայմանագրային բազայի ոչ լեգիտիմության հարցը, բայց աստիճանաբար գալիս է այն մբռնումը որ եթե հայերը իսկապես ուզում են կառուցել ինքնիշխան պետություն, ապա առաջին հերթին պետք, կս պետք է սկսել ամբողջականության հիմքերից։ Ազգային օրակարգը սկսում է ձևավորվել։ Հայաստանը պետք է բարձրացնի 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերի հարցը, որոնք անօրինական են բոլոր առումներով։ Գրանցված չեն Մագի պայմանագրերի ռեգիստրում եւ ճանաչված չեն միջազգային հարության կողմից։ 100 տարի առաջ 1921 թվականի Հուլիսի 5-ին ՌԿԿ կենտրոնական կոմիտեի Կովկասիան բյուրոյի պլենումը որոշում կայացրեց Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Արанց քվյերկության, առանց, առանց հաշվի առնելու տեղական իշխանությունների եւ բնակչության շրջանում անցկացրած հարաքվեն, որի 95% հայեր են։ 1921 թվականի որոշումը դարձավ 91 թվականի, 2016 եւ 2020 թվականների պատերազմների հիմքը։ Դիմում են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին պահանջով ճանաչել 1921 թվականի հուլիսի ինձի կով բյուրոյի որոշում իրավական նորմերի կոպիտ խախտում քաղաքականապես ծայր աստիճան վնասակար հայ ժողովրդի կենսական շահերի եւ հայ-ռուսական հարաբերությունների համար դատապարտելային որպես քողարկված եւ բացահայտ ցեղասպանության շարունակության ապահովման որոշում Հայաստանի Հարավատության ազգային ժողովը պարտավոր է պահանջել Ռուսաստանի Դաշնությունից, որ 1921 թվականի Խուլիզի 5-ի Կով բյուրոյի որոշումը Ռուսաստանը ճանաչի Վնասակար եւ Ապորինի, 3 հարցակողական ապաերազմերի դրտապաճար եւ 1915-ից 1922 թվականներին ցեղասպանության շարունակող։ Հայության հայրենազերկման եւ ֆիզիկական ոչնչացման ադրբեջանի ուժերով իրականացված ցորձելաձևի ඛաղակական եւ գագաթարական հիմք։ Նման կոչով Հայաստանի Հարավատության անազգային ժողովին եւ ռուսաստանին են դիմել ադրբեջանական խսհ-ից փախստականների համագումարը հանուն հադրութի ադրբեջանական խսհ-ի հայերի միավորում վերադարձ դեպի քաշաթախ Շուշի բռնի տեղահանված հայ ազգի բնակչության ՀԿ-ները։ Ռուսաստանն ու Թուրքիան փորձում են ահաբեկչական պատերազմով եւ հետ պատերազմի ակարգավորումներով Փայաստանի վզին փաթաթել Եռակոմ փաստաթղթեր, որոնք կոչված են լեգիտիմացնել Հայաստանի mashtատումը եւ լեգալացնել ռուս-թուրքական հанցavor համազայնությունը։ Ազգային օրակարգ քուսակցությունն առաջարկում է կասեցնել Եռակոմ, Պուտին, Ալիև, Փաշինյան հայտարարությունների իրականացումը, ինչը ենթադրում է Թուլջի տալ սահմանագծում եւ սահմանազատում Ադրբեջանի Թուրքիայի հետ։ Թույլ չտալ չտ սահմանների ճանաչում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Ինչով փաստացիորեն միջազգային իրավունքի ուժը տրվելու Լենինա-Թաթուրք համաձայնությամբ կնկված Մոսկվայի եւ Կարսի ապորինի պայմանագրերին։ Թույլ չտալ չտ հողորտակցման ուղիների եւ կամ միջանցքի հնարավոր բացում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Չճանաչել Արցախյան երկրորդ պատերազմի արդյունքները որպես վերջնական հետևողականորեն նախապատրաստել եւ անհրաժեշտը ձեռնարկել մինչեւ սեպտեմբերի 27-ի իրավիճակը վերականգնելու ուղությամ ձեռնարկել տարածաշրջանային եւ աշխարհ քաղաքական շահագրգիր կենտրոնների հետ անմիջական եւ արդյունավետ հարաբերություններ ձևավորելու ուղությամբ ന്യൂթի աղբյուրը լրագիր է եմ.